Բարի լույս բոլորին, ուզում եմ ասեմ, որ Փիսոն արդեն լավ է, ակտիվացել է, ուտում է, խմում է, չարություն է անում։ Չգիտեմ ինչ էր եղել, բայց հիմա արդեն լավ է։ Դե բարևի, մուլտիկ։ Գնաց էս, հա, Ավրորա։ Որձուկը պատուհանից նկատել է, էս կողմերն է։ Արի, հենա։ Չես փախչում, որ կտոր միս տվեցի, վերցրեց գնաց որձուկը։ Ամեն դեպքում կամաց-կամաց մոտենում է։ Կարծում եմ կկարողանամ վստահությունը նորից շահել։ Ինձ նայ, սիրուն ես։ Լավ ա, գիտես, արդեն մուլտիկը լավ ա, սիրուն ես։ Դե լավ, պահի քեզ։ Որձուկ ջան, պետք չի ինձանից վախենաս, լավ։ Դե արի, դե արի։ Արի, Ավրորա, որձուկը տես, արդեն գալիս ա։ Եկար, որձուկ ջան, դե գնա։ Գնա խելոքս։ Մի կտոր մսով բարիշեցինք։ Կարծես ուզենար մոտենար, բայց վախենում էր։ Հեռվից մի կտոր միս իրան տվի, մի կտոր Ավրորային, կերավ, հետո մոտեցավ։ Վայ, որձուկ, վայ։ Թվում ա հաչան ա կամ բան, բայց շատ փխրուն հոգով շուն ա։ Էս ձեր ջրերը ո՞վ ա եկել ու բոլորը շրջել։ Էլի չար մարդիկ են արել, հա, որձուկ ջան։ Մի վախ, մի վախ, սիրուն ես։ Արդեն բարիշել ենք, չէ՞։ Վերջ, Ավրորա, դու էլ ես, հիմա բերել եմ ջուր կտամ։ Այդքան շատ ծարավ էիր, հա։ Ո՞վ էր թափել ձեր ջուրը, հը։ Բոլորը այսպես շուռ տված էր։ Այսքան դրած էր, դուք երբեք չէիք արել։ Դե գնա, գնա կեր, սիրուն ես։ Որձուկի հետ էլ արդեն ընկերացել ենք, թաթիկ էր տալիս։ Դե կերեք, կարող եք իրար հետ ուտել։ Չնայած, որ մի քանի տեղ եմ լցրել։ Բայց ամեն դեպքում։ Կերեք, խելոքներս։ Չէ, որձուկ, արդեն ընկեր ենք, չէ՞։ Դե վերջ։ Էլ չանես նման բաներ։ Կերեք, հա, որձուկ ջան, ջուրի կխմի ու մնա տեղում։ Մուլտիկը լավ ա, Լունտիկ ջան, մի անհանգստացի, դու էլ քեզ լավ պահի, մինչև տեսնենք ինչ ա լինում, լավ։ Դե հաջող։ Դու էլ ես այստեղ սպասում։ Հանգիստ։ Քեզ պետք ա մեքենայի վրա հաչում ես, քո կերը կեր հանգիստ։ Դու էլ այդտեղ կեր, Սամ։ Ու իրար մի խանգարեք։ Խելոք մնացեք։ Արի։ Երկաց արի, սիրունս։ Ասում ես էլի, սիրուն ջան, դու չէիր անի նման բան, աղբը գցել են այստեղ, երբ որ մի փոքր էն կողմ աղբաման կա։ Եկեք, եկեք, եկեք։ Արի, Սպիտակ, հեռուներից։ Գիտես, որ քո անունը Հաչան ա մնացել։ Հենց Հաչան։ Կա արջուկ, Հաչանին, ինքը Հաչանն ա, դու Սևուկն ես, ոնց որ վախկոտն ու Սպիտակը հետ են մնում։ Հաչանը որ ուտում ա, էլ չի հաչում։ Չէ՞, արջուկ ջան։ Դու էլ եկար, ոնց որ ամենահետը մնաց էլի Սպիտակը, հա։ Հա, հա։ Կեր, կեր։ Լավ, եկեք ձեր ամաններին մի քիչ ավելացնեմ, սա էլ կմնա Սպիտակին։ Արջուկս ինչ հավեսով ա ուտում։ Սպիտակի քմահաճույքով շարժվել է, պոչն ա շարժվում, իբր ես էստեղ եմ, դու արի ինձ մոտ։ Սպիտակ, էդ ուզում ես, որ ես գամ, հա, քո մոտ, ոչ թե դու գաս։ Լավ, հիմա քեզ էստեղ կեր կտամ, կուտես։ Կեր, կեր, Սպիտակ ջան, կեր։ Կեր ու լավ մնա։ Հիմա, հիմա, եկեք։ Հա, հա, անցեք ներս։ Կերեք։ Հա, կռվարար փոշմանած։ Ո՞նց ես։ Հա։ Էլ չես կռվում, հա։ Հասկացար, որ ճիշտը չկռվելն է ամեն դեպքում։ Արի էս կողմ, քոնը էս կողմի վրա է։ Սա ում համար ա, քո համար ա, չէ՞։ Դե ուրեմն դու սա կեր։ Եղա՞։ Դու սա կեր, թող նա էլ նա ուտի, վերջ, առանց կռիվ անելու։ Ավայ, ուզում էի առանց քեզ ողջունելու գնայի, սիրունս, սպասի, սպասի։ Առանց քեզ բարևելու, սիրելու, կերակրելու չեմ գնա, սիրուն ջան։ Ուշ, գժուկս։ Եկիր, դու էստեղ, դու խելոք կեր, սիրունը բան չասի։ Նայել քո են։ Ի՞նչ ա, եկա հաչանս ա, արի հələ։ Արի քեզ էս կողմը։ Կեր, սիրունիկի հետ խելոք կեր։ Ոյ, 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 սով ա քեզ։ Եկար ու տեղավորվեցիր։ Էս շունն էլ ա վերջին շրջանում հայտնվել։ Հաջո, դե խելոք կերեք։ Իրար կռիվ մի արեք իրար հետ, այլ կերեք։ Էն ո՞վ ա ինձ էնտեղից ձայն տալիս։ Հիմա, հիմա։ Կիտին էլ մի օր այդպես այստեղ քո նման ձայն էր տալի, հետո հայտնվեց մեր բակում։ Ինչ ա, ինչ։ Սաղ կորավ, եկեք ձեզ մի փոքր կեր տամ, գնամ։ Կեր, դու շատ խեղճ ես, կեր, կեր, կեր։